Բարև ձեզ, AMG-ի հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, օրվա կարևորագույն լուրերը նախամարոտ։ Քաղաքացիներ Այովայում քաոս ձայները հաշվելիս, Ամերիկայում անօթևան դպրոցականների թիվը վերջին տարիներին ռեկորդի է հասել, Ռիվերսայդում երեխայի են հոսպիտալացրել կրոնավայրուսի կասկածանքով, Շմայսի բորդում կալանավորեցին, նեմեց ռուբլին բռնելու բաց են թողել։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Այսօր երեկոյան կոնգրեսում ընդանում է նախագահ Դոնալդ Թրամփի թվով 3-րդ տարեկան զեկույցը, որով նա կներկայացնի իրերի դրությունը երկրում։ Սպասվում է, որ նրա ուղերձը լավատեսական կլինի, սակայն, ինչպես գրում են որոշ լրատվամիջոցներ, հավանաբար դեմոկրատներից ոմանք կբոյկոտեն նախագահի ելույթը։ Չորեքշաբթի օրը ամենայն հավանականությամբ սենատում տեղի կունենա քվեարկություն Թրամփի իմպիչմենթի հարցով, որն էլ վերջակետ կդնի այդ գործընթացում։ Իսկ տարեկան զեկույցի մասին մեր ռեպորտաժը կարող եք դիտել վաղվա հաղորդմանը։ Գործող նախագահ Դոնալդ Թրամփը հաղթանակ է տարել հանրապետականների փետրվարի 3-ին Այովայում կայացած կուսակցական ժողովներում։ Այովայից Թրամփի կուսակիցների ազգային համագումարին կգնա 40 պատվիրակ։ Վերջին գնահատումների համաձայն Վաշինգտոնյան վարչակազմի գործող ղեկավարը ապահովել է նրանցից առնվազն 36-ի աջակցությունը։ Երկրում կուսակցական ակտիվիստների ժողովները առաջինը Այովայում անցկացնելու ավանդույթը սկիզբ է առել 1972 թվականին, և այն ժամանակվանից այդ նահանգը սկսել է քաղաքական շնչաչափի դեր խաղալ յուրաքանչյուր ընտրական շրջափուլի սկզբում։ Փետրվարի 11-ին Նյու Հեմփշիրի նահանգում տեղի կունենան երկրում առաջին սկզբնական ընտրությունները ազգային համագումարների պատվիրակներ առաջադրելու նպատակով։ Ընտրաշավի կարևորագույն փուլերից մեկը կլինի մարտի 3-ին Գերերեքշաբթի ազգային համագումարների պատվիրակների ընտրություններ կանցկացվեն 17 նահանգներում։ Նյու Յորքի նախկին քաղաքապետ Մայքլ Բլումբերգը նախագահական ընտրությունների նախընտրական քարոզարշավի շրջանակում հարկային բարեփոխումների վերաբերյալ առաջարկներ է ներկայացրել հանրությանը։ Միլիարդատիրոջ կարծիքով իր ծրագիրը 10 տարվա ընթացքում ամերիկյան բյուջե կբերի լրացուցիչ 5 տրիլիոն դոլար։ Գումարը նա առաջարկում է ուղղել կրթությանը և առողջապահությանը։ Առաջարկությունը ներառում է հարուստների համար նոր տեսակի հարկի ներմուծում։ Բլումբերգը առաջարկել է 5%-ի չափով հավելյալ հարկ կանցել այն միլիարդատերերից և խոշոր ընկերություններից, որոնց տարեկան եկամոտը 5 միլիոն դոլարից ավելի է։ Այդ միջոցը ըստ միլիարդատիրոջ շտաբի գնահատականների կազդի Ամերիկայում հարկ վճարողների 0.1%-ից պակասի վրա։ Բլումբերգի նախաձեռնություններից է նաև չեղարկել ներկայիս նախագահ Դոնալդ Թրամփի առաջարկած բարեփոխումները, քանի որ ըստ նրա դրանք ոչ թե կրճատում, այլ ամրապնդում են անհավասարությունը։ Քաղաքացիներ Այովայում քաոս ձայները հաշվելիս։ Այովա նահանգում փետրվարի 3-ին տեղի են ունեցել դեմոկրատական կուսակցության քաղաքացիները, ժողովներ, որտեղ կուսակցության անդամները քննարկում են տեխնացուների նախագահական մրցարշավին մասնակցելու համար և անցկացնում բաց քվեարկություններ։ Այովայի նահանգը դարձել է առաջինը, որտեղ տեղի են ունեցել քաղաքացիներ, բայց այստեղ ի հայտ են եկել մի ամբողջ շարք տեխնոլոգիական խնդիրներ։ Ըստ դեմոկրատների հայտարարության ձայները հաշվելիս հայտնաբերվել են հակասություններ, թեև կուսակցությունում պնդում են, որ ձայների հաշման աննախադեպ ուշացումը համակարգչային կոտրանքի արդյունք չի եղել, ի վերջո քաղաքացիների կազմակերպիչները չեն կարողացել ժամանակին հրապարակել քվեարկության արդյունքները, քանի որ պաշտոնական թվերը հայտնի չեն, կուսակցության թեկնածուները սկսել են ներկայացնել քվեարկության արդյունքների իրենց վարկածները։ Այսպես, Վերմոնտի նահանգից սենատոր Բերնի Սանդերսի շտաբը հայտարարել է Այովայում իր թեկնածուի հաղթանակի մասին, վկայակոչելով ներքին տվյալները։ Սանդերսի շտաբի տվյալներով նա առաջ է անցել Ինդիանայի Սաութ Բենդ քաղաքի նախկին քաղաքագլուխ Փիթ Բուտեջեջիջ։ Associated Press գործակալությունը հայտնել է, որ դեմոկրատները արտակարգ հեռուստահաղորդակցություն են անցկացնում տեխնացուների շտաբների հետ։ Ջո Բայդենի շտաբը արդեն վրդովվել է կազմակերպիչների գործողությունից։ Այսօր երեկոյան վերջապես հայտնի դարձան քվեարկության արդյունքները, սակայն դեռ վերջնական չեն։ Փիթ Բուտեջեջը հավաքել է 27%, Բերնի Սանդերսը 25, Էլիզաբեթ Ուորենը 18, իսկ Բայդենը 16%։
Ամերիկայում անօթևան դպրոցականների թիվը վերջին տարիներին ռեկորդի է հասել, ինչպես վկայում են անօթևանների կրթության ազգային կենտրոնի հետազոտության արդյունքները։ Ընդհանուր առմամբ առանց տանիքի են 1.5 միլիոն դպրոցականներ, որոնց մեծ մասը սեփական բնակարանը կորցնելու հետևանքով ապրում է այլ ընտանիքներում կամ ընկերների մոտ։ Ընդ որում անօթևան աշակերտների 7% ապրում է լքված շենքերում կամ ավտոմեքենաներում։ Ստեղծված տխուր իրավիճակի պատճառներ կենտրոնը համարում է գործազրկությունը, անհասանելի կացարանները, ընտանեկան բռնությունը և երկրում հաշիշային ճգնաժամը։ Կենտրոնում հայտնել են, որ անօթևան դպրոցականների մասին վերջին տվյալները հավաքվել են 2017-18 թվականներին և դեռևս այն ժամանակ նրանց թիվը 2 անգամ ավելի շատ է համեմատած 2004-2005 թվականների հետ, երբ գրանցվել է 680,000 անօթևան դպրոցական։ Օհայո նահանգի իշխանությունը սխալման բանտից ազատ է արձակել, հետո նորից ձերբակալել այն կալանավորին, որին վերջերս լրացուցիչ մեղադրանք էր առաջադրվել։ 31-ամյա Թելեն Պերսիլը ձերբակալվել ու դատապարտվել է մի շարք մեղադրանքների, այդ թվում կողոպուտի, մեքենաների հափշտակության և ապօրինի զենք կրելու համար։ Նա պատիժը կրել է Օհայո նահանգի բանտերից մեկում։ Հունվարի 14-ին Օհայոյի ղեկավարները տարել են նրան շերիֆի գրասենյակ Պորտսմութ քաղաքում, որտեղ Բրազիլին լրացուցիչ մեղադրանք է առաջադրվել թմրանյութերի հետ կապված հանցագործության համար։ Հունվարի 21-ին ոստիկանները Բրազիլին գրավի դիմաց պատահաբար ազատ են արձակել, չնայած այն բանի, որ նա պետք է մնար կալանքի տակ։ Հարազատները նրան տարել են Միշիգան նահանգի Դեթրոյթ քաղաք։ Ավելի ուշ իրավապահները ընտանիքից պահանջել են նրան հետ բերել բանտ, սակայն դատապարտյալը անտեսել է ծանոցումը։ Փետրվարի 1-ին, սակայն, նա ձերբակալվել է իր բնակավայրում, Դեթրոյթում։ Նրան հնարավոր է լրացուցիչ մեղադրանք առաջադրվի։ Իրանում մահվան է դատապարտվել կենտրոնական հետախուզական գործակալության ենթադրյալ գործակալը, այս մասին հաղորդում է երկրի գերագույն դատարանի ներկայացուցիչ Գոլյամ Հոսեին Իսմայելին։ Ըստ ունեցած տվյալների գործակալ Ամիր Ռահիմպուրը լրտեսել է և որոնել միջուկային ծրագրի վերաբերյալ տվյալներ։ Նա փորձել է Միացյալ Նահանգներին տեղեկատվություն փոխանցել միջուկային ծրագրի վերաբերյալ, ասել է Իսմայելին։ Հրաձգություն Տեքսասում 2 կանայք զոհվել են և 2 տարեկան մի երեխա վիրավորվել է հրաձգության հետևանքով, որը տեղի ունեցել Տեքսաս նահանգում A&M University Commerce համասանի հանրակացանի տարածքում։ Միջադեպի բուն մանրամասները չեն հաղորդվում։ Երկամյա երեխային տեղափոխել են հիվանդանոց կայուն ծանր վիճակում։ Դեպքի մասին հանձնագը ստացվել է 3 առավոտյան Pride Rock հանրակացարանային հատվածում։ Ոստիկանությունից նշել են, թե արդեն այժմ որևէ սպառնալի գոյություն չունի։ Համասանի նախագահ Մարկ Ռուդինը հայտնել է, թե իրենք աղոթում են զոհերի հիշատակի և վիրավոր երեխայի ապաքինման համար։ «Մեր ուսանողների առողջությունը և անվտանգությունը գլխավոր առաջնահերթություններից են», ասել է նա։ Հրաձգության հետևանքով պարապմունքները հետաձգվել են։ Ուսանողներին և դասախոսներին հրահանգել են մնալ սենյակներում, իսկ մոտ 1 ժամ անց հայտնել են, որ վտանգը այլևս չեզոքացվել է։ Ժամանած ոստիկանները սենյակում գտել են 2 կանանց դի։ Համասանը չի աղորդում զոհերի ինքնությունը։ Համասանի ոստիկանապետն ասել է, թե հետաքննությունը վարում են մի քանի գործակալությունների իրավապահներ, չի նշվում նաև ոչ կասկածյալ ինքնությունը, ոչ էլ նրա գտնվելու վայրը։ Ռիվերսայդում երեխային հոսպիտալացրել կրոնավայրուսի կասկածանքով փոքրիկը մարջ ռազմաութային ուժերի ռազմակայան էր ժամանել անցած շաբաթ Չինաստանից տարհանված մոտ 200 անձանց հետ միասին։ Նրա մոտ ախտանշանները հայտնվելուց հետո փոքրիկին տեղափոխել են Riverside University Health System Medical Center-ի հատուկ բաժանմունք։ 1 այլ ուղևորի էլ առանձնացրել են ռազմակայանի տարածքում։ Նշվում է, որ երեխայի հոսպիտալացումը իրականացվել է նախազգուշական նպատակներով և առայժմ կրոնավայրուսի վարակման մասին խոսելը վաղ է։ Այս պահի դրությամբ Քալիֆոռնիայում հաստատվել է կրոնավայրուսով վարակման 6 դեպք, որոնց բոլորին էլ տեղափոխել են երկշաբաթյա կարանտին։ Անցած շաբաթ 195 ուղևորներ էին ժամանել Չինաստանից, երկրորդ ինքնաթիռի ժամանման մասին դեռ տվյալներ չկան։
Լոս Անջելեսի պատմական եկեղեցու նախկին նախագահին և գործերի կառավարչին մեղավոր են ճանաչել տասնամյակներ շարունակ հավատացյալներից միլիոնավոր դոլարներ հափշտակելու գործով։ Նա գումարներն օգտագործել էր թանկարժեք առանձնատան և անձնական հաճույքների համար։ Դատախազության տվյալներով Հանտինգտոն Բիչի 54-ամյա բնակիչ Չարլզ Թոմաս Բեստան գործարքի է գնացել և համաձայնվել է իրեն մեղավոր ճանաչել խարդախության երկու դրվագներով 11.5 միլիոն դոլարի հափշտակության համար։ Գումարը նա գողացել էր Fifth Church of Christ Scientists, նրան սպառնում է 250 տարվա ազատազրկում բանկային խարդախությունների 13 դրվագներով։ Հունվարի վերջին կնքված գործարքի արդյունքում նա այժմ կարող է դատապարտվել մինչև 60 տարվա ազատազրկման։ Նոր մանրամասներ ավտոբուսի կրակոցներից։ Ոստիկանությունը նոր մանրամասներ է հաղորդել Քալիֆորնիայից Սան Ֆրանցիսկո ուղևորվող ավտոբուսում տեղի ունեցած հրաձգությունից, որի հետևանքով մի կին է զոհվել, իսկ 5 այլ անձինք վիրավորվել են։ Դեպքը տեղի էր ունեցել Greyhound ընկերության ավտոբուսում, որն անցած գիշեր Լոս Անջելեսից ուղևորվում էր Սան Ֆրանցիսկո։ Ավտոբուսը դուրս էր եկել Լոս Անջելեսից կեսգիշերին մոտ։ Կալիֆորնիայի ճանապարհային ոստիկանության սերժան Բրայան Ֆենինգսի խոսքով դեպքը տեղի էր ունեցել անցած գիշեր ժամը 1:30-ի սահմաններում։ Կրակոցների հնչելուն պես վարորդը ավտոբուսը կանգնեցրել է, իսկ ուղևորների մի մասը փորձել է թաքնվել ավտոբուսի ետնամասում։ Ըստ իրավապահների, ուղևորներից մի քանիսը իրենց պահել են իսկական հերոսի պես, փորձել են զինաթափել կասկածյալին։ Կասկածյալը լքելով զենքը փախուստի էր դիմել։ Ավելի ուշ չարագործին ձերբակալել էին։ 5 վիրավորներին տեղափոխել են հիվանդանոց, նրանցից երկուսի վիճակը շարնակում է ծայրահեղ ծանր մնալ։ Ըստ ոստիկանության, կասկածյալը 33-ամյա Anthony DeVante Williams-ն է, Maryland նահանգից։ Նրան առաջին աստիճանի սպանության 1 դրվագով և սպանության փորձի 5 դրվագներով մեղադրանք են ներկայացվել։ Իրավապահները կարծում են, որ նա ուղևորներին չի ճանաչել, այդ անձինք պատահական դժոխ են դարձել։ Այժմ գովաստ մեր եթերում կվերադառնանք հաշված ռոպեներանց և կծանոթանանք Հայաստանյան ու միջազգային լրահոսին։ Dream Cars ավտովաճառակենտրոնն առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի, շքեղ ավտոմեքենաներ, էկզոտիկ ավտոմեքենաներ, երազանքի ավտոմեքենաներ։ Հասցեն է 400 South Central Avenue, Glendale, California, Central և Elk բողոցների հարևանությամբ, հեռախոս 818-543-0063, Dream Cars։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու TriMax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more։ Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցելեք Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում են զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ով։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։
Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Բացահայտվել են կեղծ բժշկական փաստաթղթերով զինծառայությունից տարկետում ստանալու եւ ժամկետից շուտ զորացրվելու դեպքեր, ասված է ազգային անվտանգության ծառայության հաղորդագրությունում։ Ըստ ԱԱՀ-ի երկրորդ նյարդաբանական բուժմիավորման նյարդաբանական բաժանմունքի ավակ նյարդաբանը 4 զորակոչիկների հարազատներից ստացել է $8,500 կաշառք, իսկ մի շնորթը զինապարտների հարազատներից կաշառքը վերաբաշխելու համար ստացել է $45,000. Շարքային Վահրամ Ավակյանի մահվան դեպքի քրեական գործով մեղադրանք է առաջադրվել նախկին պատգամավոր Արաքել Մովսիսյանի որդուն Դավիթ Մովսիսյանին։ Հիշեցնենք, որ Ավակյանի հարազատները չհավատալով ինքնասպանության վարկածին հուղակավորության օրը ցանկանում էին թաղման թափորով հաղթաղ գյուղից հասնել Երևան։ Մովսիսյանի փաստաբանն ասել է, թե իր պաշտպանյալը մեղադրանքը չի ընդունում։ Նշենք, որ Դավիթ Մովսիսյանին մեղադրանք է առաջադրվել ծանր հետևանքներով կանոնադրային հարաբերությունների խախտման մեղադրանքով։ Զինվորի մահվան դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում ձերբակալվել էին Մկրտչյանի համաճարայակիցներ՝ Դավիթ Արաքելի Մովսիսյանը, Խաչիկ Արմենի Գասպարյանը, Սպարտակ Արթուրի Ավետիսյանը։ Իսպանիայի Վալենսիա նահանգում գտնվող Օնտինյենտ քաղաքի քաղաքային խորհուրդը հունվարի 30-ին ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Օնտինյենտի քաղաքային խորհուրդը դատապարտել է Օսմանյան կայսրության կողմից մարդկության դեմ իրականացված աննախադեպ հանցագործությունը եւ Թուրքիայի ներկա իշխանությունների ժխտողական քաղաքականությունը։ Քաղաքային խորհրդի 3 կուսակցություններից 2-ը կողմ, իսկ ժողովրդական կուսակցությունը ձեռնպահ քվեարկեցին Արարատ հայկական միության ներկայացրած միջնորդագրին։ Կողմ է քվեարկել 19 ձեռնպահ 2 պատգամավոր։ Օնտինյենտի իշխանությունը կոչ արեց Թուրքիայի եւ Իսպանիայի իշխանություններին ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Նեմեց ռուբլին բռնելու բաց են թողել։ Այսօր դիմակավորված իրավապահները ձերբակալել են գործարար ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Նեմեց Ռուբո Մականունով Ռուբեն Հայրապետյանին ու նրա երկու ընկերներին եւ բերման ենթարկել ապօրինի զենք պահելու կասկածանքով։ Հնարավոր առավելագույն 3 ժամ 1 րոպե ավելի պահելուց հետո նա ազատ է արձակվել։ Հայրապետյանի պնդմամբ ապօրինաբաժ իշ մեքենան տարել են 6-րդ վարչություն, ինքը մերժել է խուզարկելու պահանջը, քանի որ դա արտոնող փաստաթուղթ չի ներկայացվել։ Իսկ մինչև այդ Հայրապետյանին բերման ենթարկելուց հետո նրա փաստաբանին երկար ժամանակ չեն թույլատրել տեսակցել իր պաշտպանյալի հետ։ Ամրամ Մակինյանը իր պաշտպանյալին բերման ենթարկելու պատճառների մասին իր ենթադրություններն ունի։ Ավելի ուշ Հայրապետյանը դուրս եկավ ոստիկանության բաժանմունքից, որտեղ ժամեր առաջ բերման էր ենթարկվել ապօրինի զենք զինամթերք պահելու ու կրելու կասկածանքով։ Նա հայտարարեց, որ իր մոտ ապօրինի զենք չեն հայտնաբերել, որ ինքը ունի 3 օրինական զենք։ Թույլատրություններն էլ գրպանս դրած է, ասաց նա, ապա շարնակեց. Կապիկություն էր, փորձում էին ինձ վախեցնել։ Նույնիսկ եթե պարկածնեին ասֆալտին, ես ժողովուրդ ջան, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, ամոթ չի ոստիկանի կողմից ասֆալտին պարկելը, բայց որ ես եմ պարկածելու մի գեղեցիկ օրու ոտքերս մաքրեմ ինձ վրա, այդ հաստատ տենց դինելի է։ Հայրապետյանի ներկայացմամբ իրեն բերման են ենթարկել նորմալ, առանց ուժ գործադրելու։ Նեմեցը նաև հայտարարեց, թե իրեն բերման ենթարկելու հեղինակը վարչապետն է։ Նշենք, որ մի խորց հանրապետականներ էին հավաքվել ոստիկանության մոտ իրենց աջակցությունը հայտնելու մականունավոր և քրեական անցյալով հարուստ օլիգարխին։ Նրանց թվում էին նաև Դավիթ Շանազարյանն ու Շանթ Հարությունյանը։ Ֆ
Ֆրանսիայում 3 շաբթի օրը սկսվել է խարդախ ավազակախմբի հանդեպ դատավարությունը, որը խաբեությամբ տասնյակ միլիոնավոր եվրո է ստացել հարուստ և հայտնի անձանցից։ Հանցագործություններ կատարելիս նրանք հակել են Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Իվ Դե Ռիանի, ինչպես նաև միլիարդատեր Ագախանի դեմքով դիմակներ։ Խարդախության սխեման գործել է հետևյալ կերպ. Հանցագործը նախարարի դեմքով սիլիկոնե դիմակով տեսազանգ է կատարել հարուստ զոհերին և խոշոր գումարներ է խնդրել գաղտնի գործողությունների համար, խոստանալով, որ շուտով նրանք փոխհատուցում կստանան պետությունից։ Խարդախության համար մեղադրանքով դատարանի առջև է կանգնել 7 հոգուց բաղկացած խումբ, որոնցից 2-ը 54-ամյա Չիկլեի և 35-ամյա Էնթոնի Լազարևիչները ֆրանսիացի հրեաներ են։ Հենց նրանց է կասկածում ավազակախմբի հանցավոր գործունեությունը կազմակերպելու մեջ։ Հանցագործներից բռնագրաված իրերի մեջ հայտնաբերվել է նաև Մոնակոյի իշխան Ալբերտ II-ի սիլիկոնե դիմակի լուսանկարը։ Մեքսիկայի Ուարպան քաղաքում խաղային ավտոմատների դալիճում տեղի ունեցել հրաձգություն, զոհվել է նվազագույնը 8 մարդ, մեկը վիրավորվել, նշված է միջուական նահանգի դատախազության հայտարարության մեջ։ Միջադեպը տեղի ունեցել 2 շաբթի տեղական ժամանակով մոտ ժամը 3-ին։ Զովասների ինքնությունը առայժմ չի պարզվել, տուժածին տեղափոխել են տեղի հիվանդանոց։ Ըստ հայտարարության, իրավապահ մարմինները հետաքննություն են սկսել տեղի ունեցածի հանգամանքները պարզելու համար։ Հյուսիսային Կորեան արգելել է արտասահմանցի նորանշանակ դիվանագետների մուտքը և ելքը երկիր, մահացու չինական կրոնավայրսի պատճառով։ Այս մասին հայտնում է Հյուսիսային Կորեայում Ռուսաստանի դեսպանատունը, արգելվում է դիվանագիտական կորպուսի անդամների ելքը երկրից ապրանքներ գնելու նպատակով, ինչպես նաև նոր աշխատակիցների մուտքն ու ելքը, ասվում է տեքստում։ Նրանք պարզաբանել են, որ սա Փենյանի կողմից ձեռնարկված միջոցառումներից է նոր տեսակի կրոնավայրսի առաջացած թոքաբորբի համաճարակը կանխելու համար։ Դիվանագետներին նաև խորհուրդ է տրվում խուսափել կարանտինում գտնվող անձանց հետ շփումից։ Կրոնավայրսի զոհերի թիվը հասել է 492-ի։ Նոր կրոնավայրսի զոհերի թիվը հասել է 492-ի, իսկ վարակվածներինը 24,552-ի, որից 3,219-ը գտնվում էին ծանր վիճակում։ Հոնկոնգում գրանցվել է կրոնավայրսից մահվան առաջին դեպքը, մահացածը 39-ամյա տղամարդ է։ Հիշեցնենք, որ կրոնավայրսից առաջացած թոքաբորբը արդեն ավելի շատ մարդ է սպանել, քան 2002-ից 2003 թվականներին Չինաստանում բռնկված թոքաբորբի համաճարակը, իսկ Հոնկոնգի համալսարանի գիտնականները պնդում են, որ 2020 թվականի հունվարի 25-ի դրությամբ նոր կրոնավայրսով վարակվել է մոտ 75,815 մարդ, ինչը 10 անգամ ավելին է, քան պաշտոնական թվերը։ Չինաստանում նոր կրոնավայրսի հարուցած թոքաբորբով վարակվածների ընդհանուր թվում մահաբեր վաղճանների բաժինը կազմում է 2.1%, ինչը զգալիորեն ցածր է, քան ոչ տիպական թոքաբորբի շնչուղիների ծանր սուր համախտանիշի ժամանակ։ Այդ մասին հայտարարել է Չինաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Հուա Չունյինը։ Չնայած այն բանին, որ կրոնավայրսով վարակման նոր դեպքերի քանակն ավելանում է, Չինաստանում մահացությունը շատ ցածր է, հիվանդացածների ընդհանուր թվի ընդամենը 2.1%, ինչը զգալիորեն ցածր է այնպիսի հիվանդություններից մահացության ցուցանիշներից, ինչպիսիք են Իբոլա տենդը, շնչուղիների ծանր սուր համախտանիշը և շնչուղիների մերձավոր արևելյան համախտանիշը, ասել են նա և հավելել։ Ներկայում ապաքինվածների թիվը մշտապես աճում է։ Մենք լիովին համոզված ենք համաճարակի դեմ պայքարում հաղթելու մեջ ունակության հարցում, ասել է Չունյինը։ Չինաստանում սկիզբ առած նոր կրոնավայրսը առայժմ գտնվում է համաճարակի փուլում։ Աշխարհով մեկ տարածման մասին չենք կարող խոսել։ Վերջին տվյալները վերլուծելով մասնագետները փաստում են, որ վարակը դեռ կենտրոնացած է մի շարք օջախներում։ Մենք այժմ պայքարում ենք դրա ընդարձակումը կասեցնելու համար, այսօր հայտարարել է առողջապահության համաշխարհային կազմակերպության վարակների տարածման դեպարտամենտի ղեկավար Սիլվի Բրայանը։ Go
Google ընկերությունը խոստովանել է տեխնիկական սխալի պատճառով անծանոթներին օգտատերերի մասնավոր տեսանյութերը ուղարկելու հանգամանքը, որը տեղի ունեցել ֆոտոծառայության բաժնում խառնաշփոթի հետևանքով։ Առաջացած տեխնիկական սխալի պատճառով օգտատերերը Google Photos ծառայությունը օգտագործելիս ստացել են ուրիշների մասնավոր տեսանյութերը։ Անցյալ տարի 4 օրվա ընթացքում մարդկանց ուղարկվել են անծանոթների մասնավոր տեսանյութերը։ Ընկերությունը խնդրի մասին գրել է տուժած օգտատերերին, նշելով, որ նման բան այլևս չի կրկնվի։ Դեռևս պարզ չէ, թե ինչ թվով մարդիկ են տուժել տեխնիկական սխալի հետևանքով և ինչ թվով տեսանյութ է տհաճ արտահոսքի օբյեկտ դարձել։ Խաղաղ բնակիչները փախչում են Իդլիբից։ Սիրիայի Իդլիբ նահանգից զանգվածային փախուստը խաղաղ բնակիչները լքում են իրենց տները վերջին օրերի պատերազմական գործողությունների հետևանքով։ Թուրքական պաշտոնական աղբյուրների պնդմամբ նախորդային երկրի զինված ուժերը ավելի քան 5 տասնյակ օդային և ռետանային հարվածներ են իրականացրել։ Խոցելով Սիրիայի հյուսիսում Իդլիբ նահանգում լայնածավալ հարձակման անցած կառավարական բանակի զորաբաժանումների զինծառայողներին։ Այդ մասին 3:00 հայտարարեց Թուրքիայի ազգային պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը։ Թուրքիայի պաշտպանական գերատեսչության ղեկավարը շտաբ կարգով ժամանել էր Սիրիային սահմանակից Հաթայ գավառ, սահմանից այն կողմ ծավալված ռազմական գործողությունների ընթացքին հետևելու նպատակով։ Այս պահի դրությամբ հարվածներ են հասցվել սիրիական վարչակազմի շուրջ 54 թիրախների։ Տարբեր աղբյուրներից ստացվող տեղեկատվության համաձայն, այդ հարվածների հետևանքով Սիրիայի կառավարական բանակի 76 զինծառայողը չեզոքացվել։ Թուրքական բանակի հրամանատարական կազմի հետ որդակցության ժամանակ հայտարարում էր Հուլուսի Աքարը։ Իրավիճակը Իդլիբում սրվեց 2 շաբթի վաղարավոցյան, երբ Բաշար Ասադին հավատարիմ ուժերը ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող Սարակիբ քաղաքի ուղությամբ առաջխաղացման ընթացքում ռետակոծեցին Իդլիբի նահանգում տեղակայված թուրքական ռազմական դիտորդական մենակետերից մեկի ծառայողներին։ Այդ հարվածի հետևանքով զոհվել էին 5 թուրք զինվորականներ և թուրքական բանակի հետ պայմանագրային հիմունքներով համագործակցող 3 քաղաքացիական աշխատակիցներ։ Հիշեցնենք, որ թուրքական դիտորդական կետերը ստեղծվել էին Ռուսաստանի հետ ձեռք բերված պայմանավորվածությունների արդյունքում, և թուրքական կողմը որպես կանոն ռուսաստանցիներին զգուշացնում էր իր զինվորականների տեղաշարժի մասին։ Թուրքիայի պաշտպանության նախարարի պնդմամբ վերջին միջադեպից առաջ ևս ռուսաստանցիները նախազգուշացված են եղել։ Եթերում MJ News-ն էր և ես Կարինե Կեպենյանը, ամենայն բարիք ու հաջողություն, իսկ մենք կհանդիպենք վաղը։